Այսօր 137-րդ անգամ քաղբանտարկյալների հարազատները իրենց բողոքի ակցիան անցկացրին դատախազության շենքի առջև։ Ազատել քաղբանտարկյալներին։ Սակայն այս 3 տարիների ընթացքում երբևէ դատախազությունից որևէ մեկը չի արձագանքել նրանց։ Դատախազությունը ոտնահարում է 137 անգամ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Շատ սիրուն բան է։ Հետո պատասխան են տալու, չէ՞, այդ մարդիկ։ Ակցիայի մասնակիցները քաղբանտարկյալների ազատության հարցի լուծման հույսը կապում են Եվրախորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Թոմաս Համարբերգի հետ, ով դեռ Երևանում է։ Ունենք, սպասելիքներ ունենք, եւ հույսով եմ, որ գարնանային իրենց այդ նստաշրջանում նրանք կդնեն այս հարցը։ Միակ հույսը դա է, եթե դա էլ չեղավ, ուրեմն մենք տուն չենք մտնի։ Իրանք կրակ բացեն մեր ժողովրդի վրա եւ տանեն ազգի հերոսներին նստացնեն, ճնշեն ժողովրդին, աղքատացրել են, նայում ես ժողովրդի վրա, լացդ գալիս է, այ անտանելի վիճակում են։ Որ հանցանքի համար են այդ մարդկանց բռնել։ Ոչ մի բան էլ չեն արել։ Հանցագործություն չեն արել, հանցագործները իրանք են ելել։ Այսօր բողոքի ակցիայի մասնակիցները վստահեցրեցին, որ փետրվար ամսին քաղբանտարկյալների ազատության համար պայքարը նոր թափ է առնելու։ Հասմիկ Կիրակոսյան, Հովսեփ Հովսեփյան, Այփվե։